Այ աղջիկ ջան, ուր ես ինձ բերել։ Արևոք, ես քեզ Զեյթունը որտեղից խաղալիք ճարեմ։ Տնեսի ընդհանրապես տեղյակ են քեզնից։ Առավոտից իրիկուն իմ մոտ ես։ Ծնող բառը նրանց հետ այդքան էլ կապ չունի, բայց արի տնամ ինչ խաղալիք էիր ուզում։ Արևուկ, էս էիր ասում Բուբու Թոյսը։ Լսի, Արևուկ, կարող եմ բենդ բացենք։ Ես հասկացել եմ, մեր բենդի անունը կդնենք Արբո։ Արևուկ, բայց գիտես չէ, մենակ սենց խաղալիքներով չի, նաև պետք է ունենա զարգացնող խաղեր։ Քաղաքակիրթ, հասուն, ոնց։ Դու սրանից ունես։ Օրինակ չես ասում մորիցդ որ կարա տես մի խելացի բան առնի քո համար։ Դե Արևուկ ջան, ես հիմա է որ ես կան տեսականին մեծ է։ Մեր ժամանակ ամենալավ խաղալիքը բան դրեմ, պիլասոսի փչացած շլանգներ են։ Բայց դու այդքան էլ մի քանդրտի, այստեղ նենց աշխատողներ կան, այնպես էլ չի որ ինչ ուզեն կարանք անեն։ Աղջիկ ջան, ամեն քեզ բոլորը այստեղ ճանաչում են, կարող են հենց անես խայտառակ լինեն։ Քո համար կարևոր բան ես պատմում, մեկ էլ Կներեք, ինչով կարող եմ ձեզ Ահա, օգնել։ կներեք։ Մա որ թողեմ գնալու է։ Դու մի վայրկյան թողես մենք էլ այստեղ զբաղվենք, մենք էլ մարդ ենք, Արևուկ։ Իսկ Արևին որպես մշտական հաճախորդ զեղչեր չկան։ Իհարկե, Արևի հետևորդների համար հատուկ զեղչեր Հա, ունենք։ կան։ Հա, հետևորդների համար էլ կան, բայց ես իրա հետևորդն եմ։ Հա, բոլորը վերցնելու ենք, բոլորը, այո։ Ես կկրակեմ, դու գնա։ Կարաս գնաս տուն արդեն, Արևուկ, ուր ա կռաբը։ Ահան, էս լուսեին, էս Դանին կտանք այս պիստոլետը։ Էդ էլ Արենի համար։ Չէ, դե Արև, սրանից հետո չասես իրար հետ գրում ենք խաղալիքների խանութ։ Արևուկ, մի հատ, մի րոպե, Արևուկ, կան, խոսանք երկու։ Ամեն մամա սիրում ա, չէ՞, սենց էսթետիկ բաներ, դե։ Արևուկ։ Նայ, նայ, նայ։ Մենք ուղղակի արդեն փակվում ենք։ Հա, փակվում են արդեն, Արևուկ, դուրս են գալիս։ Հա։ Արա, երբ եղավ ժամը 10-ը։ Մենակ դու կարայիր իմանալի, որ Զեյթունի Սիթիի երկրորդ հարկում սենց բաներ կան։ Արևուկ։ Արևուկ։